կան պատմության ընթացքում բազմաթիվ այլ օրինակներ, որ հաղթող կողմը ավելի վեհանձն է վարվում պարտվող կողմի հետ եւ թույլ է տալիս, որպեսզի պարտված կողմը պահի իր արժանապատվությունը, նաեւ հասկանալով, որ եթե պետք է խաղաղությունը երկարաժամկետ լինի, այդ պարտվող կողմը պետք է որոշակի այսպես ամբողջությամբ ոչնչացված չլինի եւ անձնական վիրավորանքներով դուրս եկած չլինի։ Մեր պարագայում այդ անձնական վիրավորանքները առ-ոչինչ չէին, որովհետեւ կարծես դիմացի կողմը առանձնապես ում որ վիրավորում էին, նրանից վատ չէր զգում առանձնապես, բայց հակառակ ներքին պարագայում քաղաքականությունը չհանգարց մի հատ վիրավորում են, Հա, քրեական գործեր, այո, մենք ունենք մի իրողություն, երբ որ Հայաստանի իշխանությունները միջազգային հարաբերություններում հանդես են գալիս իբրև ինչ ասեմ, բարեկիրթ, ամեն ինչ պատրաստ քննարկող, ամեն ինչ շատ բաներ զիջած եւ շատ բաներ դեռևս պատրաստ զիջող մի նեոլիբերալ, ժողովրդավար Եվրոպայի մաս։ Արեք շատ կուլտուրական բառեր ես իրար կողքն, բայց ժողովրդական խոսքն ասում է կուրկուրի ձակ։ ապրես, ես ավելի բան արեցի, այսպես ստակացեցի։ Քաղաքագիտական տերմին, հայկական քաղաքագիտական մտքի տերմին, կուրկուրի ձակ։ Դրսում կուրկուրի ձակ եղող իշխանությունը Հայաստանում վերահացվում բառից բուն իմաստով ու գեղեցիկ չասեմ, բայց հիժբանի գիշատիչի։ Մի այնպիսի գիշատիչի, որը պատրաստ է ցանկացած այլակարծություն խեղդել բնորանում, մի այնպիսի գիշատիչի, որը այս եվրոպեական քաղաքական իր խնդիրները լուծելու համար պատրաստ է կործանման հասցնել ոչ միայն հայ ժողովրդի, այլև աշխարհի պատմության ամենամեծ, ամենաերկարաժամկետ ինստիտուտներից մեկը հայրաքելական Սուրբ եկեղեցին եւ արևմուտքի գոթասիրտ հոգացության ներքո։ Եվ այդ ամեն ինչը, այո, բնականաբար, մոլդովական սցենարի իրենց աչքի առաջ ունենալով, ցավոք պիտի ֆիքսեմ, որ Եվրամիությունը կամ Եվրամիության չինովնիկական հատվածը, այդ Բրյուսելում լավ խոսք է, Բրյուսելում վերընկածները, այսինքն նրանք, որոնց համար Հայաստանի պատառոտելը եւ Հայաստանի հաշվին Հարավային Կովկասից ռուսական այսպես ազդեցությունը հեռացնելը շատ ավելի կարևոր է, քան թե մեր ժողովրդի, ասենք, սրբության սրբոց հայրաքելական եկեղեցին, ինչը բնական է, այսինքն կրկնակի ստանդարտներ են։ Ու վերադառնալով այս իշխանությունների գործելավոճին, այսինքն դրսում, ինչպես դու ձևակերպեցիր, սիրելի պրոֆեսոր Կուրկուրիձակ, ներսում գիշատիչ, որոնք որ ամեն ինչի պատրաստ եւ ամեն ինչի ընդունակ են։